հանգիստ տուն կգնա։ Չէ՞։ Գնանք տուն։ Հա։ Արդեն կասի հա։ Գնանք տուն։ Հա։ Արդեն կարանք տուն գնանք։ Կրեմը մյուս անգամ։ Ասել եմ, չէ՞, ինչ տեսնում ենք, չենք ուզում։ I never stop to see you cry. I never listen to your tears and praise. Մեզ մոտ նոր օր է, օրը կիրակի է, դուրս էինք եկել, ճիշտն ասած ուզում էինք Դանիին ձմեռային կոշիկներ գնել, տաք կոշիկ, բայց չգտանք, որովհետև իր ոտքերը նախատեսվածից շատ է մեծացել, այո, մանկական բաժնում արդեն իր հագով ոչինչ չկար, իսկ մենք տաք բան էինք ուզում, իսկ մեծերի բաժնում ավելի բարակ բաներ էին, ինչը հարմար չէր։ Մի սպորտային կոշիկ պատվիրել եմ, բայց ուզում էինք ավելի տաքը, այդպես չստացվեց այսօր, տեսնենք երբ կգնենք։ Փոխարենը ջինսեր տաբատ գնեցինք իրեն։ Այսպիսի, ոյ։ Գույնը շատ սիրուն է, չգիտեմ կադրը փոխանցում ա թե չէ, բայց շատ, ոյ, սիրուն տաբատ է։ Այսպես։ Սա տաբատ է և ամանորյա շունչ հաղորդող նասկի։ Ինձ համար։ Մի խոսքով, սա այստեղ։ Եվ այսպիսի գլոս ենք ինձ համար գնել, այս տեսակը, թեթև վարդագույն երանգ ունի, ես սրա լրիվ թափանցիկ օգտագործել եմ, շատ լավն է, թե բույրը, թե իր այսպես տեքստուրան, մի խոսքով շատ լավն է, որակը գիտեմ, որ լավն է։ Սա այսպես։ Եվ մի քանի տնտեսական առևտուր, այստեղ իհարկե քաղցրիկներ, ահա, լապշա և արդեն տնտեսական առևտուր։ Ինձ համար այսպիսի սաներ են գնել, սպիտակ գույն, շատ եմ սիրում սպիտակը։ Ամելիին զուգագուլպա, ավելի տաք, ինձ նույնպես զուգագուլպա։ Բոլորիս համար նոր խոզանակներ։ Տեսնեմ։ Սատիկոյին, վարդագույնը ինձ, մանուշակագույնը Ամելիին, այս փիրուզա կապտավունը Դանիին։ Մի խոսքով, սա այսպես։ Այսպիսի չոր անձեռոցիկներ, նման փոքր անձեռոցիկ Ամելիի համար, շատ է սիրում նման փոքր բաներ, մածուկ, ատամի, բաներ կա այստեղ, չեմ ցույց տալիս։ Այսպիսի կոշիկի թելեր, հա։ Թաց անձեռոցիկներ, ականջի փայտիկներ, ատամի չոփիկ, մեծ խոնավ անձեռոցիկ և ինձ համար միցելիար կա։ Սա իմ ամենասիրելի միցելիարն է, ու հատկապես զգայուն մաշկ ունեցողների համար ինքը շատ լավ է, որովհետև ալոինով է, ու մաքրելուց հետո տոնային դիմահարդարում և այլն ավելի հանգստացնում է։ Մի խոսքով, երեկ վերցրել էինք, բայց այսօր նույնպես վերցրեցի, որովհետև տունա թող լինի։ Տունա թող լինի։ Ու քո դեմքի արտահայտությունը։ Մի խոսքով, այսքանը։ Գնանք հաց ուտենք, սոված ենք։ Գնացինք։ Գնացինք։ Խոսացեք։ Գնաց։ Ուրեմն պարից դուրս եկանք Ամելիի հետ ու այսպես քթներիս խորովածի հոտ խփեց։ Մենք էլ սոված ու ահավոր շատ խորոված ուզեցի։ Զանգեցի Տիկոյին, մի խոսքով։ Ու բերել ան։ Հիմա եկեք տեսնենք ինչ ա բերել։ Այստեղ ունենք թան, սոկ, մի խոսքով։ Հա, իսկ այստեղ էլ իմ ափսեներն ա, մամաս ա երեկ ինձ նվիրել։ մասնագիտական տոնի առթիվ։ Մի խոսքով սրանք դրել եմ, որ լվանամ, սիրուն տեղավորեմ։ Իմ ճաշակով սիրուն այսպես ափսեներ։ Եկեք մի հատ ափսե հանեմ։ Տակը խոզի փափուկ է, վրան էլ քյաբաբ։ Մի խոսքով գնացինք մեզ բարի ախորժակ։ Այստեղ մի քանի գնումներ ենք արել, եկեք ցույց տամ ինչ ենք գնել։ Ձու, օրեգանո, ավոկադո, բանան, հավի կրծքամիծ, լիմոն և կարտոֆիլ։ Իսկ այստեղ արդեն մի քանի գնումներ կապված միրգ բանջարեղենի հետ, չնայած բանջարեղենից այստեղ ունենք միայն լոլիկ, մրգերից խաղող, մանդարին, նարինջ, կառալոկ, խնձոր, դեղին խնձոր և սա ինչ է, նուռ։ Ոյ, չեմ կարող բացել։ Նուռ։ Այսպես։ Ես նոր մտել եմ տուն, Դանիիս տարա թեքվանդոյի պարապմունքի, հետո գնացի Ամելիիս վերցրեցի ու եկա տուն, բայց մինչ դա մտանք խանութ ու Դանիիս համար վերջապես գնեցինք ձմեռային կոշիկներ ու եկեք ձեզ ցույց տամ։ Այսպես։ Տեսեք կյանքը։ Նայ, Դանիի կոշիկներն ա։ Մեջը բավականին տաք, շատ սիրուն գույնը, ձևը, մի խոսքով։ Սա էլ այսպես։ Հա, Ամելիին էլ այսպիսի պամադա գնեցինք նորից։ Ամելիի պամադաները անպակաս են մեզանից, չէ՞, Ամելի։ Արքայադուստրիկով, փայլիկներով վարդագույն պամադա։ Ան։ Ոնց ես, մի հատ սիրուն ցույց տուր քեզ, լպտտվի։ Լավ ես։ Հա՞։ Էս իմ պաչած տեղն ա։ Պարտեզից նոր ա եկել։ Ինչ պետք է անես հիմա։ Ինչ պետք է անես։ Դնես պայուսակս։ Դնես պայուսակդ։ Հա։ Լավ։ Երեկոյան ուշ ժամ է։ Մենք նոր վերադարձել ենք տուն, քանի որ գնացել էինք մեզ համար գազօջախ գնելու։ Ու այսօր գործում էր Սև Ուրբաթյան զեղչը, ու մենք էլ օգտվեցինք, գնելով գազօջախ, սպրինտ խաղարկությանը մասնակցեցինք ու քաշեց Ամելին սպրինտը։ Գրված էր վարսահարդարիչ, բայց փոխարենը մեզ տվեցին մազերի շիպցի, հա, բայց սովորական շիպցի չէ։ Հիմա եկեք ցույց տամ, թե ինչ տեսակի։ Այսպիսի։ Իրականում ես սրանից ունեցել եմ մի քանի տարի առաջ ու ես չեմ հավանել սրա էֆեկտը, հա, մազերի, ինչ որ անում է մազերը, ու դեն եմ նետել, եթե անկեղծ, բայց կոնկրետ այս ֆիրմայից չի եղել, Սոնաշի ֆիրման է սա։ Եկեք բացենք, տեսնենք ներսում ինչ տեսք ունի։ Ոյ, բավականին մեծ է, իմը սրա փոքրն է եղել, չգիտեմ անկեղծ։ Կարծում եմ կփորձարկեմ ու նույնիսկ կարող է ձեզ հետ միասին փորձարկեմ ու դուք էլ տեսնեք։ Այստեղ մազը պիտի ամրացնես, այսպես փակես, տեսեք, այստեղ այսպիսի տիկ կա։ Մազը դնում եք այստեղ, փակում եք ու փաթաթում եք այստեղ։ Մի խոսքով պրուժիններ է ստացվելու։ Բավականին մեծ է, իմը սրա բարակն էր ու ինքը գիտեք ինչ էֆեկտ էր տալիս, սենց մանր խոպոպներ էր անում ու կպնում էր ամբողջը գլխիդ, դրա համար այդ էֆեկտը ես չէի հավանում։ Հիմա հուսով եմ սա ավելի մեծ լոքոներ կանի ու պիտանի բան կլինի։ Իսկ գազօջախը բերելու են այս երկու օրվա ընթացքում ու երբ բերեն, անպայման ցույց կտամ, թե ինչ տեսակի ու ինչ գույնի գազօջախ եմ ընտրել։ Հիմա մեզ մոտ խոհանոցում քաոս է տիրում, որովհետև փորձում ենք մի քիչ այսպես փոքրիկ վերանորոգման աշխատանքներ տանել, հենց այդ գազօջախի հատվածում, առաստաղի հատվածում, լվացարանի հատվածում, այսպես մեծ ինչ որ վերանորոգում չի, զուտ կոսմետիկ մի քիչ տենց աշխատանքներ ենք ուզում տանել ու երբ որ պատրաստ լինի, անպայման էլի ձեզ ցույց կտամ։ Երեկ գնեցին գազօջախը ու այսօր բերեցին հաջորդ օրը։ Չնայած մեզ ասել էին, որ երկու օրվա ընթացքում կառաքեն, բայց հիմա եկեք ցույց տամ։ Սա էլ մեր նոր գազօջախը։ Դե իհարկե չենք տեղադրել, այսպես բերեցին, ուղղակի բացեցին, ստուգեցինք։ Մի խոսքով մնացածը արդեն հետագայում ցույց կտամ։ Սրանք դեռ ամբողջը պետք է հանել։ Ամբողջական սև գույնն է։ Ես այդպես էի ուզում, որ ամբողջը սև լիներ։ Մի խոսքով, անփորձանք։